Բարև ձեզ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում COVID-19-ը խլել է 45 մարդու կյանք, վարակը հաստատվել է ևս 2911 մարդու մոտ։ Այս պահին երկրում կա վարակի 16158 ակտիվ դեպք։ Վարակակիրները բուժում են ստանում հիվանդանոցներում, տնային պայմաններում և հյուրանոցներում։ 40,000 քաղաքացի գտնվում է ինքնամեկուսացման մեջ։ Թբիլիսիից հետո ամենավարտ իրավիճակն Աջարյայում է, որտեղ վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից մահացել է ևս 14 և վարակվել 476 քաղաքացի։ Նոյեմբերի 17-ին ԱՄՆ պետք քարտուղար Մայք Պոմպեոն երկօրյա այցով կժամանի Վրաստան։ Պետք քարտուղարը կհանդիպի վարչապետի, նախագահի և երկրի առաջին դիվանագետի հետ։ Քննարկման հիմնական թեման կլինի ԱՄՆ Վրաստան ռազմավարական գործընկերության հարցերը և հետագա համագործակցության հեռանկարները։ Պետք քարտուղար Մայք Պոմպեոյի այցը մեկ անգամ ևս ապացուցում է, որ ԱՄՆ Վրաստանի ռազմավարական գործընկերությունը բոլոր ժամանակների ամենաբարձր մակարդակում է, այսպես է արձագանքել վարչապետ Գյորգի Գախարյան նախատեսվող այցին։ Կառավարության ղեկավար Նրթվիթերյանը ջում գրառել է, որ քննարկվելու է տարածաշրջանում աշխարհաքաղաքական իրավիճակը, ինչպես նաև պաշտպանության և անվտանգության ոլորտում երկկողմ համագործակցությունը։ Ընդդիմությունը կարծում է, որ բացի տարածաշրջանում քաղաքական ճգնաժամից պետք է ուշադրություն դարձվի նաև երկրի ներսում առաջացած քաղաքական ճգնաժամի վրա։ ԱՄՆ պետք քարտուղար Մայք Պոմպեո այցի օրակարգը չի ներառում ընդդիմության հետ հանդիպում։ Արվարձարանային Սամգորիում ընդատարածքի հարակից տարածքից բերման է ենթարկվել ազգային շարժման քաղ խորհրդի անդամ Բեսո Գազդելյանին։ Այն բանից հետո, երբ Գազդելյանին կմչուն պիտակ է կպցրել ընդրատարածքային հանձնաժողովի շենքի վրա, իրավապահները նախազգուշացում են արել, իսկ նորից փորձ կատարելու ժամանակ ձերբակալել։ Տեղում մոբիլիզացված են իրավապահները։ Սամգորիի շրջանային ընտրական հանձնաժողովում այս պահին ընթանում է արձանագրությունների վերջնական վերահաշվարկը։ Տեղի է ունեցել Աղմաշենեբելի շինարարի ռազմավարություն կուսակցության քաղ խորհրդի նիստ։ Կուսակցության ղեկավարի խոսքով բողոքի ցույցը կշարունակվի, սակայն միայն ոչ բռնի ուժով։ Գյորգի Վաշաձեն նշել է, որ այսօրվա հանդիպմանը իրեն ևս մեկ անգամ վերահաստատել են երկխոսության պատրաստակամությունը, սակայն միայն ընդդիմության կողմից բարձրացված հարցերի շուրջ։ Բացի այդ, քաղ խորհրդի այսօրվա նիստի ժամանակ հայտնի է դարձել նաև այն, որ Աղմաշենեբելի շինարարի ռազմավարությունն աշխատում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի բարեփոխման հարցի շուրջ։ Եվրոպական կուսակցության անդամ Սերգեյ Կապանաձեն արձագանքում է ընտրախախտումների համար իր դեմ հարուցված դատապարությանը։ Նրա խոսքով քաղաքական կուսակցությունների և հասարակական կազմակերպությունների կողմից ներկայացված բողոքների ուսումնասիրությունն ավարտվել է դատարանի կողմից բողոքների 99% մերժմամբ։ Կապանաձեն ասում է, որ դատարանը կառավարության շահերն է պաշտպանում, իսկ իշխող թիմը չի ցանկանում, որ ճշմարտությունը հաստատվի օրինական ճանապարհով։ Եվրոպական Վրաստանից ասում են նաև այն, որ շրջանային հանձնաժողովներն այսօր կստորագրեն ամփոփ արձանագրությունները, որոնք չեն ստորագրվի կուսակցության ներկայացուցիչների կողմից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 2020-2021 թվականների բյուջեի նախագիծը 132 միլիոն դոլարի օգնություն է տրամադրում Վրաստանին։ Վրաստանի արտաքին գործերի նախարարի խոսքով կարևոր է, որ Սենատի հատկացումների հանձնաժողովի կողմից հաստատված օրինագիծն այլևս 15% սահման չունենա, ինչը ըստ Դավիթ Զալկալյանի մեկ անգամ ևս հաստատում է, որ Վրաստանի ժողովրդավարական զարգացման մեջ ունի կարևոր առաջընթաց։ Նախագիծը ներառում է Վրաստանին սատրող ևս մեկ ուղերձ, ըստ որի այն պետությունը, որը կճանաչի Ռուսաստանի կողմից գրաված Աբխազիայի կամ Ցխինվալի անկախությունը և նրանց հետ կհաստատի որևէ հարաբերություն, չի կարողանա օգտվել ԱՄՆ ֆինանսավորումից։ Երևանում ընթանում է լայնամասշտաբ բողոքի ցույց։ Հայաստանի մայրաքաղաքի Ազատության հրապարակում հավաքված հազարավոր մարդիկ պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ցուցարարները նշում են, որ Փաշինյանը դավաճանել է պետական շահերին և համաձայնվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում պատերազմ ավարտվելու դիմաց զիջել տարածքները։ Ընդդիմախոսների խոսքով Փաշինյանը չպետք է մնա որպես երկրի ղեկավար։ Ցույցի ժամանակ նաև հայտարարվել է, որ 17 ընդդիմադիր կուսակցություն ստեղծում է ազգային գոյատևման կոմիտե։ Նախքան ցույցը հայտարարվել էր ընդդիմադիր պատգամավոր Գագիկ Ծառուկյանի ձերբակալման մասին։
Իսկ հենց ինքը Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ այդ տարբերակ չեր մնում իրեն, քան նոյեմբերի 9-ին Ռուսաստանի ու Ադրբեջանի նախագաների հետ ստորագրել համաձայնագիրը։ Նրա խոսքով հակառակ դեպքում Հայաստանը կհայտնվեր ծայրախեղ ծանր իրավիճակում։ Հայաստանի վարչապետը Facebook-ի միջոցով պարզաբանել է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձությունները։ Նրա խոսքով, եթե վերցվեր Ստեփանակերտը, ապա կկործվեր ամեն ինչ։ Նիկոլ Փաշինյանի փոխանցմամբ, եթե պատերազմը շարունակվեր, վտանգար որ Ստեփանակերտի հետ կկործվեր նաև Ասկերանը եւ Մարտունին, քանի որ այդ բնակավայրերը թույլ կամ խորհրդանշականորեն պաշտպանված էին։ Բացի այդ, հազարավոր զինվորներ կհայտնվեն շրջափակման մեջ։ Վարչապետը հայտարարել է, որ Շուշիի վրա վերահսկողությունը կորցնելուց հետո վերադարձնելու նպատակով կատարվել է երկու փորձ, սակայն երկուսն էլ ձախողվել է։ Եվ թողարկման վերջում Ադրբեջանի պաշտպանության նախարարը հյուրընկալել է իր թուրք գործընկերոջը Հուլուսի Աքարին եւ այլ ռազմական բարձրաստիճան պաշտոնյաներին։ Այս մասին տեղեկությունը հաղորդում է ադրբեջանական մամուլը։ Հանդիպումը տեղի ունեցել Ադրբեջանի պաշտպանության նախարարությունում։ Այդի շրջանակներում կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ձեռք բերած հաջողություններին վերաբերող հարցերը։ Իսկ մեր կոր առաջ Թուրքիայի արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարները Թուրքիայի հետախուզական ծառայության ղեկավարի հետ հանդիպել էին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, միմյանց հետ արդեն կհանդիպենք հիմնական թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։